ինչ գեղեցիկ էր։ Կապտականաճ աչքերից կարծես մեղմ երջանկություն էր հոսում։ Իսկ կազմվածքը, ով կմտածի, թե երեք երեխաների մայր է։ Արտաքին փայլուն տվյալները բնությունն է շնորում, բայց գեղեցիկ Երևանն արդեն արվեստ է, որ պետք է սովորես ամբողջ կյանքում։ Եվ դա միայն արտաքինին չի վերաբերում։ Պիտի ընդունակ լինես հասնելու նաև հոգեկան ներդաշնակության ինքդ քեզ հետ և շրջապատող աշխարհի։ Ասենք, ինչու եմ զարմանում։ Նա իմ ծանոթներից միակն է, որ նույնիսկ մի քանի անգամ մեծ շուկով ու հանդիսավոր թագադրվել է։ Նման աղջիկ ես Երևանում չէի տեսել նամանոթ այդ տարիներին։ Նա ինչ ուզենար կարող է դառնալ։ Իր աչքերն են ինձ շատ հրապուրել, միշտ։ Բնության թե ասու կողմից նա շռայլն էր ստացել ոչ միայն իր հմայի ժարտակին, այլ նաև իր ինտելեկտին։ Ինտրիգաներից շատ հեռու մարդ է։ Այնքան համեստ էր իր համեստությունը և պամմագար, այսինքն իրական պամմագար։ Զարմանալի բան է, իսկական գեղեցկությունը չի բղավում, իրեն ամեն վարկյան իցույց չի հանում և հատուկ ուշադրություն չի պահանջում, ուղղակի նրանից էներգիա է արձակվում, ու ինչ որ ուժով իր վրա է սևեռում բոլորի ուշադրությունը։ Տեսնես ինչն էր պատճառը, որ 17-ամյա Գոհարը հանկարծ որոշեց մասնակցել Միս Հայաստան մրցույթին։ Պաճառը ձանձրույթ։ Դա պաճառը իրոք ձանձրույթն էր և միշտ ինչքան մասնակցել եմ ինձ համար, ոչ մի վերջակետ, ինչ-որ երազանք կամ վերջնական արդյունք չի եղել։ Պարզապես գնացել եմ, որոշել եմ մասնակցեմ, արդյունքը ինչ էլ որ լիներ, ինձ համար գոհացուցիչ կլիներ, քանի որ ասեմ չեմ տարապել ինչ-որ մեծամտությամբ և չեմ էլ գնահատել իմ գեղեցկությունը, անգամ շատ մեծ էսթետիկ հաճույք էի ստանում այլ աղջիկներին նայելով, ասում էի, վայ, ինչքան գեղեցիկ են, մի փոքր ընկճվում էին, թվում էր, որ ես այնտեղ տեղ չունեմ, բայց քույրիկս միշտ ասում էր, ինչ ես խոսում, դու ավելի գեղեցիկ ես աղջիկներից, ում որ օրինակ էի բերում, ասում է երևի սա կհաղթի, նա կհաղթի, իրենց տեղերով բաշխում էի մրցանակները, երբեք չի եղել այնպես, որ ես առաջին անգամ ավելի շուտ չի եղել, քանի որ առաջին անգամ ես երկրորդ տեղն էի գրավել, 98 թվականին արդեն իմ մասնակցությունը բնականաբար, եթե երկրորդը լիներ տեղը, դա բարդություն էր, ես արդեն մասնակցում էի հաղթելու համար, որպեսզի ներկայացնեմ իմ երկիրը։ Բավական խիստ ընտրություն էր տեղի ունենում և բավական լավ կազմ էր հավաքվել և մրցույթը պետք է լիներ և այդպես էլ տեղի ունեցավ, լավերից լավը պետք է ընտրվեր, բավական մեծ քանակով հյուրեր ունեին արտասահմանից, որոնք ողջունում էին այդ մրցույթը, Թում և Միս Սիլենն է, բան այդպես հավերներ կային, բայց Գոհարը փայլեց այդտեղ և ամենաառաջին բեմելից մինչև վերջ ինքը գնում էր միանշանակ դեպի այդ կոչմանը և ոչինչ չէր կարող ուղղակի խանգարել։ Շատ լավ տվյալներ ունին և խոսքս միայն արտաքին տվյալների մասին չի։ Շատ հետաքրքիր ազնվորություն ենք այդպես մարդ և դա էլ հենց իրեն շատ օգնել էր և օգնում էր և ես համոզված եմ նմա էլ օգնում, վստահ զգալ, հանգիստ լինել,
ներկայանալ այնպես ինչպես պետք է եւ տեղի ունեցավ այն ինչ որ պետք է տեղի ունենար։ Մրցույթից առաջ էր, մենք չգիտենք որ նա մրցույթի է մասնակցելու, որ ինչ որ տեղ է գրավելու։ Տանը մենք խաղալիս ես սկսեցի հարցազրույց վերցնել Գոհարից։ Ասում Գոհար, դու ուր եք պատրաստում։ Եթե դա կատակով, որովհետև դա իրոք մեր համար այնքան հեռու բան էր։ Կատակով սկսեց խոսել, ասում է, ես հիմա գնալու եմ մրցույթի եւ շահելու եմ մեքենա, բայց անհնար բան էր դա մեզ համար։ Անցնում են տարիներ, մենք գտնում ենք այդ կասետը, մագնիտոֆոնի կասետը։ Եվ շատ հետաքրքիր բան է։ Գոհարը առաջի անգամ մասնակցեց մի տարի դրանից առաջ, որտեղ ինքը վիցեմիս ստացավ, այսինքն երևում էր, որ նա պետք է շատ լավ լիներ, միգուցե փորձի պակասն էր, մի քիչ խանգարեց իրեն, և իր հենց հայտնվելը այդ կազմում, որ ընտրվեց, որ ինքը կա և առաջին անգամ տեսել է, միանշանակ դա այնպես հատուկ դիրք էր գրավում և շատ էի ուզում, որ ժյուրին շատ լավ տրամադրվել այդ հարցին, որովհետև անձամբ ես և մեր կազմակերպիչները, բոլոր այդ, ով կազմակերպում էր այդ Միս Հայաստան մրցույթը, բոլորը, այսպես ասեմ, սիրահարվել էին Գոհարի վրա, իրոք շատ լավ աղջնակ էր, շատ լավ մարդ, և շատ է ինք ուզում, որ դա տեղի ունենա, և այնպես մի վախ կար, որ հանգարցակի ժյուրին այդ քիչ ուրիշ աչքերով չնայի ես ամեն ինչին, և հանգարցակի ինչ-որ, իսկես թյուրիմացություններ չլիներ, դե մրցույթ է, դեռ այդ հավանություն չի, որ երկուսին գումարած երկու անգամ 4-ի հավասար, հաճախ լինում են և վրիպումներ, բայց պարկ Աստծո, որ ոչ մի նման բան տեղի չունեցավ։ Անսպասելի էր, որովհետև ոչ թե նա գեղեցիկ չի, դրա համար անսպասելի էր, անսպասելի, որ մեծ մրցույթում կարող է առաջի տեղը գրավել, և ընդեղ էլ հենց ասեցին, որ դա միակ արդար մրցույթն էր։ Մոսկվա, ԱՊՀ երկրների գեղեցկության առաջին մրցույթ, 4 բոլորը շքեղ զարդերով ու հագուստներով գեղեցկուհիներ, բեմ է բարձրանում երկրաշարժից ու պատերազմից ուժասպառ փոքրիկ Հայաստանից մի աղջնակ, հագին մայրիկի կարած գեղեցիկ, բայց համեստ զգեստը, ձեռքին էլ հավանաբար ընկերուհու պայուսակը, ինչքան պիտի հավասարակշիռ լինի, որ իրեն ճնշված չզգա, թույլ չտա, որ մտքերն ազդեն տրամադրության կամ վարքագծի վրա, հավանաբար նրան կյանքն էր սովորեցրել հավասարակշռության։ 97 թվականը դա այն տարիներն էին, երբ որ ինչ-որ նոր էինք վերականգնվում որպես անկախ պետություն և բուհերում նույնպես ինչ-որ իրավիճակներ էին, երբ որ ամեն ինչ կաշարքի և ծանոթության սկզբունքների վրա էր։ Հիմա բարեբախտաբար ավելի շատ են գիտելիքներին տեղիք տալիս, բայց այն ժամանակ լինելով ծնողազուրկ և անապահով ընտանիքի երեխա, շատերը գուշակում էին, որ մենք չպետք է ստանանք բարձրագույն կրթություն։ Դա էր պատճառը, որ ասում էին, դե գեղեցիկ աղջիկներ են, ամենայն հավանականությամբ կամ ուսնանան, կամ ավելի սխալ ինչ-որ ուղղություն կընտրեն կյանքի, բայց ոչ մեկ չէր կարող պատկերացնել, որ մենք մի տարվա ընթացքում երկուսս էլ բուհ ընդունվեցինք։ Արությունյան Գոհար, Արմենիա! Նա երբ որ մտավ դեպի մի փոքր ավել վերացական ձևի մեջ, նկարչական ձևի մեջ, հետարքիր մանր իրեն հոգևորը ավելի շատ սկսեց զգացվել, ասեք ինքը նախորդ, որ նկարել էր մինչև միս դառնալը, նկարել էր սա և սա շատ հետարքիրը կարծես իր երազանքի ճանապարհը լինի, և ինքը նախորդ զգացել է այդ ամբողջը,
Եվ հետո կա այստեղ իրեն տրամադրությունը, ըստ մեկ, սա կիսավերացական կուրս է, որ ամբողջ ոգևորը կա, երևի ինքն չի հասկացել, թե ոնց արել, լուրջ աշխատանքներ են Փոքր տարիքից նկարում էինք, մենք որոշեցինք նկարչական գնանք, քանի որ ես ուղղակի ինձ բոլորը ասում էին, որ ես լավ եմ նկարում, ես չգիտեի ինչու եմ այդ մասնագիտությունը ընտրել, բայց պետք է մի դեպք պատմեմ, որ ընդունելության ժամանակ առաջին անգամ անարդարության հետ երես առ երես դուրս եկա, իմ ուսուցիչը Ֆայնբերգ Սարգսյանը ասաց, որ մաքսիմում 20-ից 18 բալ կարող է ստանա, դրանից ոչ ցածր։ Դե քննության ժամանակ բոլորը նստած էին, և ես հնարավորություն ունեի տեսնել, թե այլ ընդունվող ապագա ուսանողները ինչպես են նկարում։ Եվ երբ որ տեսա, շրջեցի, հասկացա, որ ես անպայման ընդունված եմ, որովհետև շատ վատ էին նկարում, ստացա 8 միավոր։ Հանձնաժողովին գնացի, բողոքեցի, ասացին մի բորբոքվի, քանի որ մյուսը եթե բարձր ստանաս գունանկարը, կընդունվես։ Հաջորդը նույնպես ստացա 10, և հանդիպեցի նորից հանձնաժողովի հետ, ասացին, դե գեղեցիկ աղջիկ ես, ոնց կարող ենք քեզ չընդունենք, ընդունված ես, այնքան են կտրվել, որ դու ընդունվել ես, բայց հետագայում շատ շնորհակալ եմ իմ դասախոսներից, որովհետև անընդհատ ինչ-որ մրցույթների էի մասնակցում, և ամեն ինչում ինձ զիջել, քաջալերել են, բայց գիտեք, այնուամենայնիվ ես կարող էի դիպլոմս վերցնել, բայց ես չվերցրեցի, քանի որ երբեք չեմ ունեցել այն, ինչը ինքս չեմ վաստակել, և դա վերաբերվում է նաև իմ թագերին։ Նկարչուհի ծնվում են, չեն դառնում, ինքը կա մեջը, գկա մի ժամանակ, ինքը դրանով կզբաղվի։ Նկարչությունը շատ բարդ ճանապարհ է, օրինակ նկարչության ասպարեզում մեծ նկարչուհի չկա։ Ութունութին երկրաշարժ, 89-ին հայրիկիս կորցրեցի, և 90-ից սկսվեց այդ ամբողջ Ղարաբաղյան շարժում, պատերազմ։ Ես փոքր էի, շատ բան չէի գիտակցում, բայց հիմա եմ պատկերացնում, թե 33 տարեկան կնոջ իմ մայրիկի իրավիճակը մնում է 10 և 11 տարեկան երեխաների հետ, լրիվ միայնակ, բայց բարեբախտաբար գնեց գործելու մեքենա, և մենք երեխայի շորեր էինք գործում, մայրս գործում էր, մենք ես ու քույրիկս կարում էինք, և վաճառում էինք, շատ հաճախ լինում էր, որ տանում էին և չէին վերադարձնում ոչ երեխայի հագուստները, ոչ գումարը, շատ դժվար, ժամանակաշրջանը դժվար էր նրանով, որ մենք շատ մեծ բարեկամություն ունենք, ազգություն ունենք, և շատ վիրավորական է, որ ոչ մեկ չկար, ոչ մեկ չկար, անգամ այն ժամանակ, երբ որ ես ցախ էի կոտրում շքամուտքում, կամ ինչ-որ էլեկտրականության հետ խնդիրներ ունեի, փորձում էի վերանորոգել, կամ ինչ-որ կողպեքներ փչանում, նման ինչ-որ փոքր բաներ, կամ ուղղակի ինչ-որ բարևի կարոտ էինք, այդ մարդիկ բոլորը հայտնվեցին, երբ որ արդեն թագն էր գլխիս, և տուն էի վերադառնում, մայրիկս շատ ուրախ, երբեք ինչ-որ տենց հիշաչարություն չի ունեցել, ասում էր, գիտես ով ա եկել, քո ինչ-որ բարեկամի անուն էր տալիս, ասում ես չգիտեմ, ես միգուցե ես վատ մարդ եմ, որ ինչ-որ նստվածք է թողել իմ մեջ այդ ամենը, բայց ես առ այսօր չեմ կարող ներել, ոչ թե իմ համար, այլ որ մայրիկիս թիկունքին ոչ մեկ կանգնած չի եղել, եղել են միայն իր դասընկերները և ինչ-որ հաշված մարդիկ, և հիշում եմ, որ մանկական հագուստի գործը շատ շուտ ավարտվեց, քանի որ նոր շարժ էր, բոլորը ներմուծում էին արդեն հագուստներ, և մայրիկը սկսեց խմորեղենի բիզնես,
Բայց բարդույթը նրանում էր, որ գիշերն էին տալիս հոսանք, քույրիկս եւ մայրիկս լույսը ննջարանի անջատում էին եւ գնում էին խոհանոց, որպեսզի պատրաստեն խմորեղենը, շատ շշուկով, քանի որ ես շատ քնկոտ էի, եւ հետո ձեռքերս այնպես էր ցուրտը տարել, որ այտուցվում էին եւ քոր էին գալիս, հետո խղճում էին ինձ, որպեսզի սառը ջրերի մեջ գործ չանեմ եւ չբարթանա, իհարկե ես զգում էի, որ իրեն գնում են եւ քուրիկս ընդամենը 1 տարի էր ինձանից մեծ, այնքան մեծ չէր մեր տարբերությունը, բայց միևնույն է տանը շատ մեծ ջերմություն եմ ստացել եւ հոգատարություն, բայց իհարկե ես էլ ցերեկային ժամերին միշտ ներգրաված եմ եղել աշխատանքի մեջ, անգամ հիշում եմ, որ 220 հատ ոզնի եմ պատրաստել մի օր, ամբողջ առ այսօր ինձ թվում է, որ ձեռքիս տակ փշրանքներ կան։ Իսկ մարդիկ համարում են, որ գեղեցիկ արքայադուստրերի կյանքի ուղին վարդի թերթիկներով է ծածկված, նրանք շրջապատված են սիրով և ուշադրությամբ, երևի մոռանում ենք ամենասիրելի հեքիաթներից մեկը, Մոխրոտիկի երջանկության հասնելու դժվարին պատմությունը։ Մի սապահից հետո հիշում եմ, որ բոլորը ինձ հարցնում էին, հետո ինչ որ հաղթեցիր, ինչ ստացար դու։ Իրականում ոչինչ, ամեն օր հարցնում են, ես ստացա գումարը, թե ոչինչ, պայմանագրեր են ինձ առաջարկել։ Մրցույթները այդպես չեն, ուղղակի դա մի միջոցառում է, որ հովանավորները ներդրումներ են անում, շոու են կազմակերպում, մի հետաքրքիր միջոցառում է, տոն է դա, իսկ դրանից հետո այնտեղ նստած չեն լինում գործակալության ինչ-որ ներկայացուցիչներ, որոնք առաջարկություններ են անում, եւ միգուցե դա իր պատճառը, որ ես արեցի ամեն բան, որ իրոք շարունակություն ունենան իմ հաղթանակները։ Շատ մի հետաքրքիր առեղծվածային պատմություն տեղ ունեցավ, մի կին, որը ինձ համար շատ հրեշտակային կերպար է, հայտնվեց, տեսավ ինձ հեռուստացույցով և փնտրեց ծանոթության ճանապարհներ, մենք ծանոթացանք և ինքն էր, որ հրավիրեց ինձ Միացյալ Նահանգներ։ Սկզբում բարեգործական ելույթի նպատակով դրամահավաքի, իսկ հետո որոշեց անել ամեն բան, որպեսզի ես այնտեղ մնամ։ Ես պատահական առաջարկ ստացա նորաձևության գործակալության կողմից, ինձ ուղարկեցին Եվրոպա, որտեղ ասացին, որ ես շատ գեղեցիկ կին եմ, բայց վատ մոդել, այսինքն ես պետք է նիհարեի, շատ-շատ նիհարեի, որ դառնայի մի ոսկրակույտ, այդ ժամանակ ինձ կընդունեն։ Ես հետ վերադարձա Հայաստան և որոշեցի նիհարել։ Նիհարեցի, գնացի, բայց ոչ տրամադրություն կար, ոչ ինչ-որ առողջություն արդեն, և որոշեցի նորից հետ գնալ Լոս Անջելես։ Այդ կինը ինձ ամեն քայլում ուղղակի հետևում էր, օգնում էր, ինձ հետ ճանապարհորդում էր, որտեղից էր նա հայտնվել, ես չգիտեմ, բայց 5 տարի իր հետ իր տանը, զույգերի տանը, ամուսինների տանը բնակվել եմ և իրենք ինձ համար արել են այն, ինչը այդ երկրում անգամ չէին անում հարազատ ծնողները, և ևս մի բան տվեցին ինձ, որ իմ այն մանկությունը, որից ես զրկված եմ եղել։ Քոհարին առաջին անգամ դեսա մոտ 12 տարի առաջ, որ ծանոթացանք, նոր եկածեր, կամ հավանաբար 1-2 տարի եկածեր, և Լոս Անջելեսի մեջ ուսանող էր, և այդ շրջանին որոշած էի ֆիլմը պատրաստել, և ուրեմն դեսնվեցանք, և մտքիս մեջ ճիշտ ինքն էր գերբարը, ճիշտ ինքն էր գերբարը, այսինքն գտնական գերբարներ մեկը, և հանդիպեցանք և այլն, և հետո բարեկամությունը սկսավ, որ դարիներ դրեց։ Մեզ մոտ հարցակեց, պետք էր գտնել հաղորդավարուհի, որը կներկայացներ հաղորդաշարի դեմքը կլիներ, և որոշեցինք հրավիրել Գոհարին։ Երբ նա ընդունեց հրավերքը, շատ ուրախացանք, բայց
Ուրեմն անակնկալ էր, որովհետև մյուս օրը մեզ մոտ ոչ թե ավելացավ հաճերի եւ գեղեցկադեմ հաղորդավարուհի, այլ շատ պրոֆեսիոնալ, պահանջկոտ եւ ճշտապահ գործընկեր։ Այսինքն գեղեցիկ աղջիկ պատկերացնելուց դա առաջինը չէ, որ գա քո մտքին։ Երևի ավելի ընդունված է, որ նրանք պարտաճանաչ չեն կամ կամակոր են, նման բաներ, ընդհանրապես Գոհարիկի մոտ նման բնավորության գծեր մենք չնկատեցինք, բացակայում էր, այլ ընդհակառակը ավելի պահանջկոտ էր մեր հանդեպ։ Մայքլ Ջեքսոնի հետ հանդիպումը շատ անսպասելի էր, իհարկե ինձ հրավիրել էին գովազդային հոլովակի համար նկարվելու, բայց ես չէի հավատում, ինչպես նաև հիմա ինձ չեն հավատում, որ իրականում ես հանդիպել եմ Մայքլ Ջեքսոնի հետ, բայց դա նույնպես ինչ-որ եթերային ակնթարթ էր, իհարկե ես եղել եմ երկրպագու, բայց այդ պահին շատ սարած էի, շատ ինձ թվում էր ինձ հետ չի կատարվում դա, քանի որ իրոք Մայքլ Ջեքսոնը մի այնպիսի երևույթ էր անհասանելի, որ ոչ մեկ առ այսօր շատ շատերը չեն հավատում, որ ես հանդիպել եմ իրեն։ 3 ժամ տևող նկարահանումը իմ կյանքում շատ հետաքրքիր հիշողություններ թողեցին։ Մի մարդ, որը 5 տարեկանից, ինչպես իր եղբայրը ասեց, 5 տարեկանից այդպես համաշխարային այդպիսի մի կերպար է եղել, սիրված և ճանաչված, դա իրեն իհարկե կործանեց, ես կարծում եմ, որ մարդը չպետք է այդքան ճանաչված լինի, մի քիչ պետք է ստվերում ապրի։ Չէի սպասում, որ ամերիկյան շոու բիզնեսը կարող է ինձ շոկի մեջ գցել, քանի որ այդ մեծ քանակությամբ տարօրինակ մարդիկ մի բնակավարում, ինձ համար, որ ես շատ պահպանողական եմ միշտ եղել, և այդ բնակավար հայտնվելով, ինձ թվում էր ես կխենթանամ, ուղղակի տարօրինակ էին այդ մարդիկ, շատ մեծ քանակությամբ միասեռական էր, որոնց ես երբեք չէի տեսել, աղջիկներ, որոնք շատ դատարկ կերպարներ էին, ես չէի կարողանում շփվել, սիլիկոնապատ, ինչ-որ տենց տատուիապատ, տարօրինակ դեմքեր էին շատ, և ես որոշեցի վերադառնալ Հայաստան, և այդ իմ առղծվածային զույգերը, որոնք երևի չցանկանային իրենց աննատայ, որոշեցին, որ ես պետք է մնամ այնուամենայնիվ և ուսում ձեռք բերեմ։ Մենք եկանք այն եզրակացության, որ պետք է միջազգային շուկայագիտություն սովորեմ, որ այդ ժամանակ շատ պահանջված էր Հայաստանում։ Այնպես ստացվեց, որ Գուարիկը երկար ժամանակով, մի քանի տարով մեզանից հեռացավ, գնաց Ամերիկա, Միացյալ Նահանգներ սովորելու և աշխատելու նպատակով։ Եվ այդ ժամանակ մեր կապը, հենց ինտերնետ շատ բան չկար և նամակներ էինք իրար գրում, ես միջև պահել եմ իր 20-ջանոց նամակը, և այնքան հուզիչ էր այդ նամակը, ամեն էջը տարբեր ձեռագրով էր գրված, որովհետև իր էմոցիաները, ինքը երևում է, որ դա մի օրում չի գրել, մի քանի օրում է գրել, և իր էմոցիաները փոխում էին, և ուրախություն, և տխրություն, և կարոտ, այդ ամեն ինչը շատ հուզիչ է իհարկե, երբ որ մարդիկ իրարից բաժանվում են։ Արտակուստ շատ զուսպ էր, երբեմն նույնիսկ սառը, շատ ջլատ էր օգտագործում ածականները։ Երկակի զգացում ունեմ, դժվարանում եմ կողմնորոշվել, վերջապես ով էր, ինչպիսի կերպար էր զրուցակիցս։ Զարմանալի է, բայց մեր արդեն բազմիցս թակադրված մոխրոտիկը այդքան ուշ է հանդիպել իր երազած մարդուն։ Բոլորին թվում է, որ գեղեցկության մրցույթներին մասնակցելը շատ խնդիրներ է առաջացնում հենց աղջիկների մասնակիցների հետ, բայց իմ կյանքում դժվարությունները եղել են ինչ-որ կողմնակի մարդկանց կողմից, որոնք շատ տարբեր առաջարկություններ էին անում, թե օգնելու, թե հաղթելու համար, թե ամենաէլեմենտար ինչ-որ հագուստ ձեռք բերելու համար, բայց ես հասկանում էի, որ կյանքում ոչինչ անվճար չի տրվում,
Եվ ստիպված է լինում ամեն ինչից հրաժարվել, որպեսզի հասկանայ, որ եթե հաղթանակ, ապա իմը պետք է լինի, եթե պարտություն, ապա իմը. Եվ այնքան շատ էր ճնշումը կողմնակի, որ գեղեցիկ աղջիկ է, ճանապարհից կշեղվի, դա այնքան է եղել իմ կյանքում, որ ես հանուն իմ ծնողների, հանուն իմ ապագայի, որպեսզի ես ունենամ այն, ինչ որ ունեմ այսօր, երբեք չոտնահարեմ իմ բարոյական սկզբունքները. Եվ հաղթանակը եղել է ոչ միայն աղջիկների նկատմամբ, այլ նրա նկատմամբ, որ ես ամեն ինչ արեցի ինքնուրույն։ Ինքը շատ դրան լուրջ էր մոտենում, որ հանգարց իր հետ կապված չլինեն ավելորդ խոսակցություններ, բայց զուր էին դրանք, որտեղ իրեն ճանաչող մարդիկ շատ լավ գիտեն, թե Գուարիկը ով է, և ինքը արժեքներ ունեցող աղջիկ է, երբեք նպատակներ չի ունեցել մի կլուբից գնալ մյուս կլուբ և ժամանակը իր վատնել նման անիմաստ հաճույքների, որտեղ ես չեմ ասում, որ դա պետք չի, դա պետք է, բայց չափի մեջ ոչ թե դարձնել կուլտ կյանքի, Գուարիկը նպատակասլաց աղջիկ է, և իր արժեքները ես իր մեջ շատ-շատ սիրում և հարգում եմ, որովհետև այն կարևորագույնը, ինչ հարկավոր է կնոջը, նա այսօր ունի, դա իր հրաշալի ընտանիքն է, իր հրաշք բալիկներն են, որ բոլորս գիտենք մեկը մյուսից ինչ մռութներ են, և ես իր մեջ փայլ եմ տեսնում, իր աչքերի մեջ փայլ եմ տեսնում, նա էլ ավելի ինձ համար գեղեցկացել, որովհետև 3 անգամ ամայրացել, այնպես որ կարծում եմ ամենակարևորագույնը ինքը իր կյանքի մեջ ունի, դա իր ընտանիքն է, իր երեխաները։ Ոչ միս Հայաստանի ժամանակ, ոչ միս ԱՊՀ-ի ժամանակ ես ուրախությունից չեմ արտացվել, իսկ այդ օրը ես ուղղակի ինձ կորցրել էի, այնքան էի հուզվել, որ մի աննկարագրելի հաղթանակից ավելի վեր ապրում էր դա, և հիմա հասկանում, որ ես չեմ սխալվել, իրոք արժե այդքան ուրախանալ և անհանգստանալ։ Գուհար իրեն շատ երջանիկ է զգում մրցույթին մասնակցելու ժամանակ, և սիրում է նա մրցույթների մասնակցել, տարբեր երկրներ գնալ, կարող է շարունակվի, կարող է միս տիեզերք լինի, միսիս տիեզերք արդեն, ոչ թե միս տիեզերք, արդեն կարող է նա մասնակցել միսիս տիեզերքի, բայց այն մեծ ձեռքբերումները, որ հիմա նա ունի, այդ 3 երեխան, արդեն ինչ-որ մի մեծ հաղթանակ է։ Այսինքն ինչ ուզում են, ես գիտեմ նրանք ինչ են ուզում, 5 երեխա, 7 երեխա, թող քիչ-քիչ այդ երեխաները ծնվեն։ Ինքը ամեն ինչ արել է ժամանակին, շատ ճիշտ իմ կարծիքով, շատ հավասարակշռված, անգամ երբ որ ինքը գնում էր ինչ-որ մրցույթների, ես գիտեի, որ եթե ինքը գնում է այդ մրցույթին, ու ինքը գիտի, որ պետք է գնա, ինքն է գիտեր, որ ասեմ ինչ-որ մի հաղթանակով գալու է, այնտեղ ինքը ոչ մի տեղ չի գնում, այսինքն ինքը գնաց, ինքը պետք է ինչ-որ հաղթանակ Հայաստանին բերի, բոլորս ուրախանանք, անգամ իր վերջի Միսիս Գլոբը, ոչ մեկ չի գիտեր դրա մասին, որ ինքը գնացել է մասնակցելու Միսիս Գլոբի։ Mrs. Armenia, you are new Mrs. Globe. Անցել է 6 տարի, ես հասկանում եմ, որ իմ կյանքում ամենամեծ իմ ձեռքբերումը, ամենամեծ հաղթանակը դա եղել է իմ ամուսնությունը, իմ երջանկության բանալին, որը ինձ տվել է բազմաթիվ փոքր երջանկության, այսպիսի թմբլիկ կապուտ աչքերով բալիկներ, որոնց ես ամեն առավոտ տեսնում, և դա ինձ համար արդեն ինչ-որ մեծ երջանկություն, դա այն է ինչ-որ, որ դու արդեն շոշափում ես, դու կարողանում ես շոշափել։ Երջանիկ են այն ծնողները, որոնք շատ են, շատ բանի են հասնում երեխաները, քան իրենք սպասում են, և երջանիկ են այն ծնողները, որ երեխաներն էլ են արդեն իրենց խորհուրդ տալիս, ոչ թե ամբողջ կյանքում իրենք է խորհուրդ տալիս։ Ես իրականում երջանիկ աստղի տակ եմ ծնվել, և դա ապացուցվել է բազմիցս անգամ, եղել են
երազանքներ, որոնք ես մտածել եմ, որ իրենք անհասանելի են եւ կատարվել են բառացիորեն հաջորդ օրը։ Եվ ոչ մեկ, ոչ երկու, շատ բազմաթիվ երևույթներ են ինձ հետ կատարվել, որ ես ասել եմ, ուր ես դու իմ աստղը, իսկապես դու փայլում ես եւ դու կասես, շատ եմ հավատում աստղերին։ Գոհարը կոտրելով բազմաթիվ կարծրատիպեր, աշխարի ամենահեղինակավոր բեմերում կրկին ու կրկին ապացուցել է, որ հայ կինը լավագույններից է։ Հետո էլ Միսիս Գլոբում է ապացուցել, որ հայ մայրը գեղեցկագույններից է, և դրանից հետո անմնացորդ նվիրվել է իր սիրելի ընտանիքին։ Իսկապես, որ ես էլ սկսեցի հավատալ աստղերին։ Ես իրավունք չունեմ փոխվելու, տղաս արդեն 8-ամսական է։ Ինչո՞ւ ես։ Ես ասեցի չեմ գնալ։ Դե մասուտ դեր են հավաքված, Հայաստանը պետք է գնա, ես միսսին դեր եմ։ Ահա։ Սա Հայաստանն է, 28։